քաղաքապետը աշխատուշապ երկշաբաթյա ժամանակահատվածում երթուղիներում շահագործվել է թվով 540 շարժակազմ պլանով նախատեսված 572-ի փոխարեն։ Պլանային քանակը կատարվել է 94.4%-ով, այսինքն 5.6% պակաս։ Տեղի ունեցել թվով 7 ճանապարհատրանսպորտային պատահար, որոնցից մեկի հետևանքով հրդեհ բռնկվել տրոլեյբուսում, տուժածներ չկան։ Այսքանը, շնորհակալություն։ Հրդեհի հետ կապված ես ենթադրում եմ, մենք անվտանգության մեր կանոններով չունենք հրդեհի մարիչներ տրանսպորտում մեր։ Ունեցել են կրակ մարիչ։ Եվ չի կարողացել, հրդեհը շատ արագ է տարածվել, պարոն քաղաքապետ չի հասցրել վարորդը հանգցնի։ Եկեք ֆիքսենք, որ մի հատ ընդհանուր կգույքագրենք, որտեղ ինչ ունենք։ Պարոն Փամբուխչյան, պետք է խնդրեմ դուք զբաղվեք ամբողջապես անվտանգային հարցերը, բերենք ինչ-որ մի ստանդարտի, այսինքն կրակ մարիչները բոլոր տեսակի տրանսպորտներում հստակ ունենանք, ֆիքսենք, որ դրանք աշխատում են, իմանանք, որ վարորդները գիտեն ինչպես օգտվել դրանցից։